Վերջին շրջանում եկեղեցու դեմ տարվող իշխանության կողմից հակաքարոզը կամ թիրախավորումը դուք կիսում եք բոլոր այն գրառումները եւ լեքսիկոնը, որով վարչապետ Նիկոլ Փաշինյանը թիրախավորում է հայոց եկեղեցուն։ Ձեր հարցադրումը ի սկզբանե սխալ է։ Եկեղեցու դեմ որևէ հակաքարոզ չի արվում եւ եկեղեցին որևէ կերպ չի թիրախավորվում։ Եկեղեցականներ կան, ովքեր որ խախտել են այդ կանոնագրքերի պահանջները եւ ցանկացած հայ առաքելական եկեղեցու հետևորդի, հայաստանյաց Սուրբ առաքելական եկեղեցու հետևորդ որպես նաեւ ես կիսում եմ այն գործընթացների քաղաքական պատասխանատվությունը, որ իրականացնում է Հանրապետության վարչապետը։ Պարոն Պետրոսյան, կասեք, այս հեղաշրջման պլանը, որ այսպես հրապարակվեց, նաև իրավապահներն են արդեն դրան ընթացք տալիս, ինչի մասին է խոսքը, եթե մանրամասներ գիտեք, եւ պարոն Ավինյանը քիչ առաջ հայտարարեց, որ վերջին տարիներին պարբերաբար նման փորձեր են եղել, բայց չկան պատասխանատվության ենթարկվածներ։ Սա արդյոք չի հանրության շրջանում չի առաջացնում կասկածներ կամ հիմնավոր չեն են արձագանքները, որ հիմա կան, թե հենց իշխանությունն է այսպիսի բաները նախապատրաստում եւ նետում դաշտ, հանրային դաշտ։ Ձեր մատանշած պլանից ես տեղյակ եմ այնքանով, որքանով որ մամուլով է տարածվել այդ տեղեկատվությունը, ավելին չեմ կարող որևէ բան մեկնաբանել, բայց պարոն Ավինյանը չգիտեմ ինչ կոնտեքստում ասել, բայց ես կարող եմ մատնանշել բազմաթիվ քրեական հեղաշրջման կամ քաղաքական նպատակներով որոշակի հաշվեհարդարների, հաշվարկների կամ քաղաքական շարժման քողի տակ քրեիրավական գնահատականի ենթակա գործընթացներով այդ գործերով նաև այս պահին ձերբակալվածներ եւ կալանավորվածներ կան։ Այդ թվում է անցյալ տարի օրինակ ազգային անվտանգության ծառայության։ Հիմա դուք հարցի պատասխանը չեք լսում, ուզում եք հարյուր հարցը տաք։ Պարոն Պետրոսյան, եթե հետաքրքիր չէ։ մի հատ բան ճշտել։ Անցյալ տարի ազգային անվտանգության ծառայությունը եւս 1-2 նմանատիպ դեպք բացահայտեց, պաշտոնական հաղորդագրություններ եղավ եւ ես որևէ հիմք չունեմ չվստահելու։ Դատական բաները որտեղ են։ Այո, կարծեմ այդպես էր կոչվում։ Դատական իշխանության գործունեությունը ես որևէ կերպ լիազորված չեմ մեկնաբանելու, ինքս գործադիր իշխանության ներկայացուցիչ եմ հանդիսանում։ Արձագանքել հայրաշրջման փորձիկներս էլի։ Նաև ասում է այս իրավիճակում դաշտի բոլոր իրական դիմադիր ուժերը պետք է հաշվարկված քայլերով առանց էմոցիաների ընտրվելու իրականացնել ազգային դիմադրություն կազմակերպման աշխատանքները տեղի չտալով որևէ ճնշում իշխանության կողմից։ Սա ինչպես կմեկնաբանեք իշխան Սաղաթյանին։ Ազգային դիմադրություն ազգային պետության նկատմամբ, Հայաստանի Հանրապետության հայկական պետականության նկատմամբ այդ հայտարարությանը ծանոթ չեմ ճիշտն ասած, բայց ձեր ցիտելուց ճիշտ ասած չհասկացա խոսքը ինչ իմաստն է։ Բայց պետք է հույզերին չտրվենք, պետք է մեր պլանավորվածը առաջ տանենք, ինչ նկատի։ Դե եթե այդ պլանավորվածի մեջ կան նաև սահմանադրական կարգի դեմ ինչ-որ նպատակաուղղված գործընթացներ կամ հենց հեղաշրջման փորձ, բնականաբար ես վստահ եմ, որ մեր ուժային կառույցները պետք է օրենքի ողջխստությամբ հակազդեն այդ գործընթացներին։ Եթե խոսքը գնում է քաղաքական գործընթացների մասին, ապա ինքս զուտ որպես քաղաքական գործիչ ողջունում եմ ցանկացած տեսակի առողջ քաղաքական մրցակցություն, բանավեճի արդյունքում բնականաբար պետք է ծնվի ճշմարտությունը եւ այդ ճշմարտությունը վերաբերի մեր պետականության անվտանգությանը, պետության ամրապնդմանը։ Դուք հավատում եք, պարոն Պետրոսյան, այս պլանին, որ հրապարակվել է հեղաշրջման։ Պլանին հավատալ ինչ կոնտեքստով եք հարցնում չհասկացա։ Որ նման բան է իսկապես նախատեսվում կամ քննարկվել է, այն ինչ գրված է Լրատվամիջոցում չէ, իսկ Դե առաջինը աղբյուրը դա։ հա, լրատվամիջոցը դա լուսաբանող այդ գործիքն է, բայց մենք չգիտենք դրա ծագումը որտեղից է, ինչ խողովակներով է արտահոսք եղել, բայց առնվազն դրա բովանդակությանը ծանոթանալով ես բավական լուրջ եմ վերաբերում դրան ու այո, իմ անձնական կարծիքն է, որ կարող է դա լինել այնպիսի մի պլանի մաս, որ Հայաստանում հեղաշրջում տեղի ունենար որոշ ուժերի ուժային կենտրոնների ձեռամբ։ Պարոն Պետրոսյան, իսկ կներեշոք ջան, քաղաքական նպատակներով հաշվեհարդար։ Արդյոք քաղաքական նպատակներով հաշվեհարդար չէր Սամվել Կարապետյանի կալանավորումը։ Քաղաքական նպատակներով հաշվեհարդար չէր այդ կալանավորումը, քանի որ հակասահմանադրական կոչեր է հնչել եւ իշխանությունը յուրացնելու մասին է խոսքը։ Մեր իրավապահ համակարգի տված հաղորդագրության մեջ հստակ իրավական ձևակերպումները կարող եք ծանոթանալ։ Եթե ուզում եք ես քաղաքական մեկնաբանություն անեմ, ապա ինձ համար առնվազն տարօրինակ է, որ
վերջին տարիներին քաղաքական չեզոքություն դրսևորելով այն օրակարգը, որ այսօր փորձում է առաջ մղել պարոն Կարապետյանը, 4 տարի արդեն Հայաստանի ներքաղաքական դաշտին հուզում է, բայց հենց այսօր այդ մասին սկսեց խոսել, ընդ որում այս ընթացքում որքանով որ ես եմ տեղյակ, ինքը բազմաթիվ անգամ Հայաստան է այցելել եւ երբևէ նման մտահոգություն չի հնչեցրել, նաեւ որոշակի շփումներ է ունեցել մեր քաղաքական թիմի տարբեր ներկայացուցիչների, տարբեր միջոցառումների, տարբեր ձեռնարկների, տարբեր ներդրումային ծրագրերի շրջանակներում եւ միայն այսօր մեր հայրենակիցը հասկացավ կամ արձանագրեց, որ Հայաստանում խնդիր կա ներքաղաքական։ Դա արհեստական է։ Պարոն Մի րոպե, այդ դեպքում երբ դուք հասկացաք, որ նրանից խնդիր կա, որովհետև Նիկոլ Փաշինյանը ասում էր, եկեք ծափ տանք, թեկուզ նրա համար, որ Սամվել Կարապետյանը 1 դրամ է ներդնում։ Ցանկացած ներդրող, ով Հայաստանի Հանրապետություն ներդրում է կատարում, անկախ իր քաղաքական հայացքներից, ծագումից եւ բնակության հիմնական վայրից եւ մի քանի երկրների քաղաքացի լինելուց ես պատրաստակամ եմ ծափ տալու։ Բայց երբ այդ ներդրումները փորձում են ծառայեցնել քաղաքական ինչ-ինչ նպատակներին, այդ թվում նաև խարխլելով սահմանադրական կարգը, քաղաքական արտաքին կողմնորոշումների վրա ներազդեցություն գործելով, այսպես ասած, ապօրինի միջոցներով, ապա դա ինձ համար եւս դատապարտելի է։ Այսօր Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ հեծը պետականացնելու ծրագիրը պատրաստ է եւ առաջիկայում կլինեն նաեւ գործնական քայլեր։ Արդյոք սա վարչության այսօրվա նիստում քննարկվել է, որովհետեւ նաեւ տարածքային Պարոն Պետրոսյան, ոնց է սա իրականացվելու կմատնանշի։ Օրենքի Ինչ օրենքներ։ Օրենքով սահմանված կարգով։ Ես չեմ կարող հիմա Պետությունը պատրաստվում է, կառավարությունը պատրաստվում է փոխհատուցում տրամադրել։ Ես այսպես ասեմ, ես ի պաշտոն ասեմ, ավելի քան 3 տարի ղեկավարում եմ պետական վերահսկողական ծառայությունը եւ կարող եմ մատնանշել 1 տասնյակից ավելի համակարգային լուրջ խնդիրներ հասարակ Հայաստանի Հանրապետության քաղաքացու կյանքում, ովքեր որ բախվել են հեծի կառավարման արդյունավետության եւ բազմաթիվ եւ վնասներ են կրել եւ հոգեմաշ են եղել ամիսներով ու տարիներով այդ պայմանագրային պարտավորությունից բխող ծառայությունների, այո, հանրային եւ պետական փոխհատուցում տրվել։ Ես ավելին ասեմ, հեծի պետականացման գործընթացի մասով ես դեռևս տարիներ առաջ, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ քաղաքական գործիչ մտածել եմ, որ տրանսնացիոնալ այն ընկերությունները, որոնք ունեն բնական մենաշնորհներ եւ ուղիղ ազդում են մեր քաղաքացու կյանքի որակի եւ ֆինանսական, սոցիալական, սոցիալ-մշակութային առումով ես կողմնակից եմ, որպես դրանք լինեն պետական կամ առնվազն պետական մասնաբաժնով ու պետությունը այդտեղ մասնակցություն ունենա։ Չեք թողում նախադասությունը ավարտեմ։ Գործարարին վճարվելու է փոխհատուցում։ Եթե օրենքով այո, ես ես երաշխավորում եմ, որ օրենքով նախատեսված ընթացակարգերը, եթե ենթադրում են գործարին փոխհատուցում, ես չեմ կարող ասել ինչ Չէ, ես այդ պլանին ծանոթ չեմ, անկեղծ ասած, ի պաշտոն էլ ծանոթ չեմ։ Պարոն Պետրոսյան, Այդ խնդիրը, ասենց ասեմ, ես բարձրաձայնեցի նաև ի պաշտոն է, որ ականատես եմ եղել եւ մեր, այսպես ասած, վերահսկողության շրջանակներում տասնյակ նմանատիպ դեպքերով ենք զբաղվել, իհարկե բխեցնելով տարածքային կառավարման եւ կառուցվածքների նախարարության լիազորությունից, որտեղ այդ ոլորտի այո, էներգետիկայի ոլորտի քաղաքականություն մշակում վիրացնում եւ այդ թվում նաեւ բնական մենաշնորհ կրող տրանսնացիոնալ ընկերությունների հետ կամ տեղական ռեզիդենտ ընկերությունների հետ աշխատանքը համադրում է ՏԿՆ-ը։ ՏԿՆ-ի լիազորից բխող վերահսկողության արդյունքներով եմ դա այս արձանագրում, բայց թե ինչ իրավակարգավորումներ դա իրականացնելու, ես վստահ եմ, որ օրենքի տառից չի շեղվելու, քանի որ խոսքը իրավական պետության գործիքակազմերի մասին է եւ ավելին ասեմ, նախաձեռնությունը նաեւ պետականացնելու գործընթացի բխում է քաղաքացիական պայմանագրի խմբակցության ուրեմն նախաձեռնությունից եւ պարլամենտական նախաձեռնություն է դա լինելու։ Իսկ պարոն ասում են Պարոն Պետրոսյան, դուք որպես հեղափոխական ուժի ներկայացուցիչ, որի համար մարդը բացարձակ արժեք էր, խոնարհվում էիք, համբուրում էիք, ծափահարում էիք, հպարտանում էիք, ձեզ համար ընդունելի եւ ընկալելի է, որ կարող է իշխանությանը պատկանող լրատվամիջոցը հրապարակել քաղաքացու մասին քաղաքացու սեռական կյանքին վերաբերող տեղեկություններ, SMS հաղորդագրություններ, դուք հաշտ եք այդ ամեն ինչի հետ, թե այսպիսով այնուհանդերձ շեղվել եք ձեր սկզբունքներից։ Ինձ համար կան վարք ու կանոնի չգրված օրենքներ, բարոյականության նորմերի եւ համակեցության կանոնների։ Ես ինքս հաշտ չեմ կարմիր գծեր հատելու, բայց նաեւ պետք է հասկանանք, որ
դեպքեր կան, երբ չեմ ասի պետք է հատել, բայց քաղաքական կոնյունկտուրան, այդ թվում նաև իրավական գործընթացները բավական չեն լինում իրերի դրված ամբողջությամբ պարզորոշ ի ցույց դնելու եւ գուցե նաեւ այդ նպատակով է այդպես վարվում, բայց այդ գործընթացներին ես որևէ կերպ թե քաղաքական, թե կառավարչական, թե ի պաշտոնե որևէ առնչություն չունեմ հարգելներս։ Համար որ մարդու անձնական կյանք են մտնում, այսինքն կնեք այդ մարդը հրապարակավ հանրապետության հրապարակում ոչ մի բան չէր արել, չաթ էր ունեցել եւ իշխանությունը այդ SMS հաղորդագրությունները հրապարակում է։ Եթե ոչ, վարչապետի քննադատելու համար չէ, խնդրում եմ չմանիպուլացնենք։ Եթե քաղաքական գործ չի, հանրային գործ չի, նաև բարևարկության հստակ կոդեքս գոյություն ունի, այդ թվում նաև հանրային ծառայության մասին օրենքով որոշակի սահմանված, այդ թվում նաև հենց համակերպության չգրված կանոններով, բայց եթե տվյալ գործ չի, անձնական կյանքը կարող է անդրադառնալ ամբողջ թիմի հեղինակության, պետական կառավարման որոշակի ոլորտների անվտանգային առումով նաև որոշակի ռիսկեր առաջացնել, այդ թվում ռեպուտացիոն ռիսկեր առաջացնել քաղաքական թիմի համար, որի ներկայացնի տվյալ անձը, ապա տվյալ անձը պետք է այդտեղ զիջի ու թե արդեն իր անձնական կյանքը, եթե տեսաներ է դարձել ոլորտին, ապա պետք է նաև նախ եւ առաջ համակերպության կանոնների խախտման այդ նախադեպը նաև իր մեջ փնտրի, պատճառը իր մեջ փնտրի։ Ավելին չեմ ուզում այդ հարցով անդրադառնամ, չէ, նման սովորություն չկա ԿՊ-ի մեջ։ Ես խնդրում եմ նման հայտարարություններ չանեք։ Այս մի քահանայի դեպքը վերջին հարցը տվեք շտաբում։ Սա ինչու է այսպես դարձել ԿՊ-ի համար սովորական սրա նրա հեռախոսի մեջ մտնել եւ նրանց անձնական ինտիմ կյանքը հանել դարձնել հանրային սեփականություն։ Ես չգիտեմ դուք ինչի մաս եք ասում սրա նրան հեռախոս։ Քահանայի դեպքը։ Ես կլինի Հովիկ Աղազյանը եւ քահանայի դեպքերը որևէ մեկնաբանություն չունեմ, ես ասացի, ես ունեմ իմ վարկու կանոններն ու իմ ընկալումները։ Պարոն Պետրոսյան, այդ հետի գործընթացների մասով կա նախնական ինչ որ ժամկետներ, որի ընթացքում արդեն պետք է process-ը, այսպես ասենք, հասցվի իր հանգուցալուծմանը։ Սահմանված որևէ ժամկետ չկա, դա օրգանիկ process է եւ նախաձեռնությունը, որ խմբակցությունն է դրսեւորելու, արդեն որոշակի ընթացակարգեր է ենթադրում։ Ես կարծում եմ, որ որևէ կերպ սահմանափակելու կամ շտապելու այսպես ասած հրամայական չկա, բայց կա արդյունավետ անշեղորեն օրենքի եւ նաեւ սահմանադրության տառին համապատասխան գործընթացը կյանքի կոչելու, որի արդյունքում պետք է շահի Հայաստանի Հանրապետությունը եւ նրա քաղաքացին։ Հնարավոր է հետո պետությունը դա փոխանցի այլ մասնավորի, թե հենց պետության կառավարմանն էլ Ես չեմ կարող այդ մասով մեկնաբանել, որտեղ իրավասու չեմ նախ մեկնել, բայց քաղաքական որպես ընկալում պետությունը կարող ինքը կառավարի, իրավասու է նաև օպերատորի մրցույթ հայտարարի, իրավասու է նաև պետական մասնաբաժին պահի, որպեսզի կառավարման բովանդակային մասով, արդյունավետության մասով ներազդելու գործակազմ ունենա։ Այ մնացածը հնարավոր է փոխանցի մասնավորին, դա ոչինչ չեմ բացառում, ես խնդրում եմ հանկարծ վերնագրեր չդնեք, ես խնդրում եմ վերնագրեր չդնեք, որովհետև չեմ բացառում ոչինչ, բայց որը որոշում այս պահին ինձ հայտնի չէ։ Նարեկ Նալբանդյանը լավ տեխնիկ։ Ես չեմ մեկնաբանում անձանց, ես խնդրում եմ երևույթների մասին հարցեր տվեք, վերջին հարցը, շնորհակալություն։ Աննա Հակոբյանի կրթվելը նորաձևը շարժումը ֆինանսավորվում է կառավարության կողմից, բայց եւ այնպես վարչապետի տիկինը լիազորված չէ եւ ԿԳՄՍ-ով էլ, հա, իրեն որևէ լիցենզիա տրված չէ նման արշավ իրականացնել։ Եվ այդ գումարները տրվում են կառավարության կողմից։ Արդյոք սա պետական գումարների վատնում չէ եւ ՊՎԾ-ն ինչ է անում այս ուղղությամբ։ Այդ հարցի մասով կարող եք ձեր հարցադրումն ուղղել վարչապետի աշխատակազմին։ Պետական վերահսկողական ծառայությունը գործունեություն է ծավալում ՊՎԾ մասին օրենքի համապատասխան վարչապետի հանձնականների ծառայություն մուտքագրված հանրագրերի դիմում բողոքների կամ ծառայությունում վերհանված ռիսկերի վերլուծության արդյունքներով այդ մասով որևէ գործընթաց այս պահին առկա չէ, որևէ ռիսկային ռիսկերի մեթոդաբանության այդ փաստաթղթի չափորոշիչներով որևէ ռիսկային ծախս այս պահին մեզ հայտնի չէ, դուք կարող եք ձեր գրավոր հարցադրումներ թե վարչապետի աշխատակազմին, թե պետական վերահսկողական ծառայությունը ձեզ պատշաճ մենք կպատասխանենք։ Շնորհակալություն։ Որպես հարկատու ձեզ անհանգստացնում է։